վարչապետ, Շիրակի կայազորի պետի պարտականությունների ժամանակավոր կատարող գնդապետ Մարմինյան։ Պարոն վարչապետ, ազգային անկախության ծառայության արմատի մարզային վարչապետի տեղակալ գնդապետ Պարոն վարչապետ, Արմանգի մարզային պետական արձանպետ կարձարայցան ընտատոտ մարկել կործունց։ Հորդիս։ Պարոն վարչապետ, առագացի վրկոց տմայլ է տանիրս։ Տեղը կծանշումն ու դեռ չկա։ Բայց ասում են գետնիկը մտած վերա գնա է տարբեր։ Այսպես կոչված շարժակը, այստեղ է։ Ես սրանի։ Այս վոլեբոլի ցանցերը ո՞նց են պատկերացնում, ո՞նց են դրում։ Վոլեբոլի ցանցերը ո՞նց են ամնակներով։ Լավ գնանք նա։ Լավ ջրերը։ Նորմալ է որ ջրերը սենց կանգնեն։ Արդեն ենթադրենք մենք։ Բացարձակապես նորմալ է։ Так что по тени не հավիսությունների դահլիճը։ Այդ պատում են կատվում էլ ատվում էլ ատվում էլ։ Երաշարպան դեկերի ձերից հիթերան մեջտեղը ջերման է կիսը։ Թեքություն պտի է, չէ որ էլ ձուրը դունը։ Այմ այդ տանիքի հարցերը ո՞նց է դիսել։ Thank you.
Տեքին Անդրեասյան, ես վերցրեք, տեսեք տեխնիկական բնութագրով ինչ գնահատվածա տված, ու սա ինչ արժի մեր շուկայում, ամենայն լրջությամբ եմ ասում։ Հա, ես մեր մասով։ Հա, սա ձերն է, դուք ուզեցեք։ Շինարը պիտի որ անճարանի որդերը ստացվելի առաջ։ Բա հետո որ բոլեբոլից հետո բասկետբոլ խաղը։ Վնասված խաղը։ Չի ժամանակով քանդել Ավ Արտենյան, ինչ հաստ սրա հասակավորությունը, այդ խարսխային բանուցիքին կարծիքը սուներից դրոստեր անցկացնել ցանցը ժամանակով եւ բասկետբոլ ժամանակը։ Հիմա որ դրեցինք ստեղ, ասենք իրան ստեղ գետնին բան նախան։ Գետնին ամրացնելու պարագայում արգել կա հանդեսանել մյուս թաղերի համար։ Չէ, բայց եթե ասում, վոլեյբոլի ցանցը դնել, ասենք կարա այս մի դասին, բասկետբոլ խաղան, մյուսին վոլեյբոլ, մյուսին ֆուտբոլ։ Ասենք դա պետք է տևի 5 րոպե, 10 րոպե, ոչ ավելի, մաքսիմում 10 րոպե, ու հետո մեկը ստեղ դնենք միսի բան պետի չլինի, որ հետո բասկետբոլ խաղալիս արգել կանտես։ Նկատում եմ չենք, սա նախագծված չի, չենք նախատեսված։ Որպես այդպեսի նախատեսված նախագծված չի, բայց մենք ջամփիդայի մարզադահլիճում ունենք անդացված փորձնական առանց հատակը վնասելու, այսինքն ինքը երանքի համրանում ահատակին, առանց հատակ ծակելու և որպես լրացուցիչ ձգան վերևից համրանումա են միջ պատին։ Այսինքն որ այս որտեվ սյուններն են ցածը պահ։ Բայց սյունը ինչի վրա է։ Հետ իրա կլոր բանով հատակի վրա է։ Բայց չի վնասի հատակ։ Չէ, կամ էլ հատակի տակը պետք է ինչ-որ տակդիր լինի, տակդիրի վրա դրվի ու ցկվի։ Մեր մասնագետները իրենց պատկերացմամբ են այդ մեկը փորձնական կիրառել։ Կգնանք այսօր կտեսնենք լինելու է այնտեղ։ Չէ, դե համենայն հա, այնտեղ լինելու է, թե ոնց են։ Դե ասեք թող ամրացնեն, որ գնանք տեսնենք։ Ծանր։ Դա դիմակ
հատ-հատ կգուտավերք, միջև վերջին տերությունը, ամենավերջին, ամենապրիմիտիվ տերությունը պետք է վերացնեն։ Եվ գույքային մասով, եւ շինարարական։ Հիմա ասում եմ, որ դա հենա ջրերը գնահատելու խնդիր։ Բա ո՞նց են կան, պետք է քանդեն նորից արմատել։ Ուծում կտան։ Բայց ուծում պետք է ֆունդամենտալը։ Ժամանակավոր պետք է չէ, որովհետեւ պարզա սեզոն կավարածը չի գալիս, բայց մեկ ամյուր դա։ Ուծունան կան։ Ուի խնդիրը մի քանի տեղ ունեն, ինչ որ հետեւաբար մոտեցման մեջ է, որովհետեւ մի քանի մարզադալիճում անում է քաղաքից։ Իսկ եթե սենդվիչները սենց են կպնում, այդ մեջտեղի հատվածը որպես միացման, բայց ասենք միստը պատվորությունն է, որ մենք աշխարհում առաջին երկիրն ենք, որ տանիք հաստատեց։ Ստեղել դա աշխարհում առաջինը, որ տանիքի գյուտի։ Եթե ուսուցչի աշխատավարձ բնագիտական առարկաների եւ միջև 100 աշակերտ ունեցող դպրոցներ։ Հիմա բնագիտական առարկաների ուսուցիչ կա այստեղ։ Այո, ինչքան է եղել ձեր աշխատավարձը, ինչքան է դարձել։ Ինչ է, նախ ինչ է դասավանդում։ Տեսաբանություն։ Ստացել է 25%։ Իհարկե ստացել։ Հաստատ նաեւ կոսմետիկ նորոգում։ Որը միացում է ասել։ Նախատեսենք նաև, որ չսպասենք էլի, զրոյանա հետո զրոյից առնենք, հնդացես ինչ-որ մի բան դնենք, բանաձև դնենք, որ… Դպրոցի Ես
Ընդեղ մարադի տակներ տեսա։ Ես կշերքա։ Հիմա ձեր դուք ձեր կարծիքով մեր երեխեքի գիտելիքների հետաքրքրություն ինչքանով կարող են ասել։ Պետք է բավականին բարձրանա։ Պետք է հետաքրքիր փորձերի լեզվով դասանդիկին Անդրեասյան հիշում եք այն վիդեոն, որ մարկելի է։ Իհարկե բացառիկ դեպքեր կան, բայց պետք է մենք փորձենք այդ մեթոդը։ Հիմա նկարում ենք տեսադասեր լաբորատոր փորձերով, որ ուսուցիչներին լրացուցիչ աջակցություն է լինում վերապատրաստումները դերակատրելու։ Ոչինչ, որ բաց ենք պահարանները, տեսնենք ինչ կա։ Այստեղ հին գույքերն են, հա՞։ Արը, ունենք և ջերմալաբորատորիայից, և այս ոնց որ նոր է, ես ինչ ու՞։ Արդեն հավաքվածներն են իրենց սկսելնա, իսկ մյուս մասը թողել ենք անձնական աշխատանք երեխաների։ Շատ լավ։ Ես շնորհակալ եմ։ Լրիվ նոր համակարգիչներ, հա՞։ Շատ լավ։ Առաջում էս խաղի ինտերնետ կա, հա՞։ Հանի աշխատություն է։ 345։ Այսինք ստեղ ինչ դասեր է անում։ Ես ձեր դպրոցնա։ Դե կամաց-կամաց կսարկենք, էլի։ Լաբորատորիաները ստացել են, բայց դե շնորհավոր եմ։ Դարիքները քաղյուր։ Թերություններ կան, բայց ոչ ի սո օկտագորնեն դարիքը քաղյուր։ Լավ կնորոշվեն, բան դիտել չեմ ուզում։ Շնորհավոր եմ։